Բարի լույս իմ գեղեցկուհիներին, ինչպես եք, հուսով եմ լավ եք, աղջիկներս եկել ենք ծաղկի խանութ, ինչպես տեսնում եք, եկել ենք վարդեր գնելու, առիթ ունենք, մեր տանն առիթ կա, ես ու Գյորգին ենք եկել ծաղիկներ գնենք, տորտ պետք է գնենք, այս անգամ որոշել եմ տորտ վերցնեմ, խանութից ոչ թե ես թխեմ, որովհետև ես ամեն օրի կարամ թխեմ, բայց խանութ տորտը իր տեղն ունի, իր համը ունի, հոտ ունի, ճիշտ է, տնական տորտն է, յուրահատուկ է, բայց այս անգամ որոշեցինք խանութից գնել, որպեսզի հեշտ լինի, որովհետև երեխեքը անհանգիստ, չար, չեն թողնում ոչ մի գործ նորմալ անեմ։ Էնպես որ հիմա եկել ենք ծաղիկներ ընտրենք, գնանք տորտը միասին ընտրենք, եւ ընթացքը կտեսնեք սիրելիներս։ Մեզ բոլորիս հիանալի օրեն մաղթում, ամենակարևորը առողջ, խաղաղ երկինք, մնացած ամեն ինչ իրան կլինի։ Նայք ինձ սիրուն են երեխեք, գժվել կարելի է, նայք արհեստական վարդեր ա, ծիլպաներ, ես գեղեցիկ, աստեղ էլ ալոին վերաներն ա, ալոինը, ես տեսակ սիրուն գեղեցիկ ծաղիկներ, մեր մորքուրը հայ ա, առևտու է ծաղկավաճառ, հա՞, նայք ես ծաղկին սպիտակ սիրում, այստեղ դարսում ծարկա, լիմոնի ծարա կարծեմ, տեսնենք մեր մորքուրը քանսով կծախի, անպայման կառնեմ երեխեք, ես գժվում եմ ես ծարների համար, ինձ թվում ա պատրուս արածը, հիմա կստուգեմ կիմանամ կհարցնեմ, նայք մեխակներ, պես գեղեցիկ բալկոնի համար ծաղիկները, հա, պատշկամբին սիրուն կախեք, ամեն ինչից սիրուն կա, աղջիկներս, այսօր, այսինքն վաղը սկեսօրից ծնունդն է, և մենք որոշել ենք այսօր գիշեր գնալ և անակնկալ անել իրեն, շնորհավորել, գիշերը ժամը 12-ին, խնդրեմ, տեսեք, ծաղիկները վերցրել ենք վարդերը, ստեղ ունենք մոմեր, դառնում է 66 տարեկան սկեսուրս, ստեղ ինչպես տեսնում եք, չխորիս կկռահեք ստեղ ինչ է, ինչ կա այստեղ, բայց հիմա չենք բացում իհարկե, նվերը անակնկալ է, կբացի և կտեսնի սկեսուր մայրիկաս, ստեղ տեսեք ես տորտն ա, հարփած բալը, դե բնականաբար մենք էլ այս գիշեր կհարվենք, խնդրեմ, հիմա այս ամոմերը կդնենք, այսինքն հիմա չէ, չնացումի այլ կարանք դնենք, ես սենց ես կոմ ենքոմ չի գնա, ես այդ Գյորգին սիրուն կբացի, կգնա սառնարան, մինչ մենք ժամը 12-ին գիշերը կբարձրանանք վերև, քանի որ սկեսուրս 4-րդ հարկում է մնում ենք 3-րդ, հասցրել ենք ամեն ինչ պատրաստել այնպես, որպեսզի ինքը ոչ մի բան չի մանա, որովհետև ինքը ոչ մի բան չէր ուզում անենք, իսկ մենք դե պարզ ա, պետք ա, այո, սիրուն ա, չէ, շատ սիրուն, երեխաները քնած են, մենք էլ սպասում ենք 12-ը գա, ես ու Աննան տորտն ու ծաղիկներն ենք վերցրել, իսկ նվերը Գյորգինը Խորենն են առել մայրիկի համար, այնպես որ մեր երկու ընտանիք կողմից սիրուն անակնկալ ենք փորձում անել, հուսով եմ երեխեք կստացվի, այնպես որ քանի դեռ ունեք ծնողներ, հարուստեք, սիրեք և սիրված եղեք աղջիկներս, փորձեք մի փոքր նվերով էլ ուրախացնել, նվերը էական չի, ինչ կառնեք, տուն կառնեք, մեքենա կառնեք, չգիտեմ, թանկարժեք զարդեր կառնեք, կարևոր ամեն ինչը սրտով անեք և հոգով, սիրեք ձեր ծնողներին, որպեսզի վաղը չէ մյուս օրը դուք եք ծնող, դուք եք սիրված եղնեք ձեր զավակների կողմից, երեխեքը ինչ տեսնում են, այն էլ մեծանում են և կրկնօրինակում են նույն ծնողներին, այնպես որ սիրով եղեք ձեր ծնողների հանդեպ, որպեսզի վաղը չմյուս օրն է ձեր երեխաները ձեր հանդեպ սիրով եղնեն։
Շնորհավոր Տարե դարձե այսօր Տիգիսուս Աննան Տարե դարձե այսօր Բացայինները պետ Երեխեք ջան, ինչ եմ պատրաստում, գառան մսով խաշլամած։ Ես եմ տալիս իմ տարբերակը, մի քանի տարբերակներ ունեմ, ինչպես եմ ես պատրաստում, այնպես որ ամեն ինչ լվացել եմ, մաքրել եմ, կտրատել եմ, մի քանի ջուրիշ լամպայման լվանում ենք և անցնում ենք պատրաստման եղանակի։ Տոլիկը, սոխը, բիբարը, սիրուն լուսնաձև կտրատում եմ, կարող եք նաև կլոր-կլոր կտրատել, տարբերություն չկա։ Ես ամբողջը լվացել եմ, որպեսզի գործս ավելի արագ ստացվի, հա։ Հիմա սիրուն-սիրուն կտրատում ենք և շերտ-շերտ պետք է ցույց տամ ինչպես եմ անում։ Առաջին շերտը լցնում ենք սող, բիբար, պամիդոր, կարտոֆիլ, միսը, այսպես շերտերով սիրուն շարում ենք։ Վերին շերտը ավելացնում եմ կարմիր պղպեղ, կծու, կարմիր պղպեղ, քաղցր, աղ, ավելացնում եմ ջուր և տեղափոխում եմ ջեռոցի վրա, որպեսզի լավ եփվի։ Տեսնում ենք արդեն լավ եփվել է, մնում է 5 րոպե, ավելացնում ենք կանաչին, իմ մոտ կանաչին գտնվում է սառցեխցիկում հարգելիներս, և աղն եք ստուգում, եթե աղը պակասում է, մի փոքր աղ եք ավելացնում և վերջ, կարող եք համտեսել։ Ինչպես տեսնում եք, իմ խաշլաման արդեն պատրաստ է, յուղը ես ընդհանրապես ինչպես տեսա, յուղ, տոմատ, ոչ մի բան չեմ ավելացրել, ինքն իրենով շատ համեղ է ստացվում։ Տոմատով նույնպես համեղ է ստացվում, ուղղակի այս անգամ որոշեցի տոմատ չավելացնել։ Եվ աղջիկներս արդեն պատրաստ են, մեզ բարի խորշակ, իսկ ձեզ բարի դիտում։Եկել ենք մի քիչ ման գանք մաքուր հով օդա եղանակա։ Մալայցի իմ տղուն։ Պրաբալես, նստի, ես կանեմ, նստի։ Դու։ Вот так аккуратно։ Ահա։ Ցկարա փորա սադա։ Կանգնես, է, տղես։ Վերա դինե։ Դա։ Ուրա պապան։ Այո։ Իշնես։ Հա։ Ինչ։ Փուճուրի նայք, փուճուրի նայք, նայք, նայք ոնց է նստում։ Նայք։ Ահա, մապա։ Опа, сейчас домой пойдет. Ты сейчас пойдешь домой, считай, до трех все успокоится. Ура, Мария. Молодец. Джон. Джон. Мама, ну ты кейс, кёнг. Эрик. Эрик. Почему он плачет, а? Что? Что плачет? Хочет с ними, не хочет, чтобы это ребенок свою игрушку не играл. Да? Он свою рыбает, она? Да. Ենք ես կողքի խաղահրապարակը, ես կողմը ընդհանրապես չենք եկի միասին, հիմա եկելինք և այսպես սիրուններիկս խաղումը։ Ուխ տի, պրիվետ։ Դանսկո եք արես, որ անիս դրաց հրապարակը։ Մալայցեց, արի ես կոմ, գյոր հաս, կոմ, արի ստեն ուստացրու, թող սենց գայիշնի։ Այդ ենց, նստացրու։ Նայք, նայք, ուզում է ինքն է բարձան, տես ավելիկը ոնց է իշնում։ Ահա, դե թող, պրիվիտ, պրիվիտ, մալադեց, նորս տղենք մարդ չկար, հիմա եկան։ Цветок здесь я де. Ух ты, нам цветок. Это. Мазерис? Ха. Ух ты, гэс, молодец. Спасибо, Эрик. На цветок ади мазерит. Хима теснен гор тэгэн тэну. Цветок апэри, асна ади мазерит.
Тогда не сенс потели, не то сакин. Все равно, Эрик. А? Энергия аншата. Te Эрик вортарит сайк. Эс коми, царсен. Каманс, каманс, аперникав. Ичи, валес. Այսպես սիրուն խաղահրապարակ երեխեք։ Այս հատուկ փոքր երեխաների համար, այս մեծ երեխաների, այստեղ այս վառում են, դե երեխեքը հանգստանում են, այստեղ պեսոք չգիտեն բերել են, ավազ լցրել, թե ոչ, մեր մոտ արդեն բերել լցրել էին։ Չէ, այստեղ ավազ չեն բերել, բայց մեր մոտ բերել լցրել էին ավազ։ Այսպես։ Այսօք չի կարդա։ Երևում է, տղես ընդեղ չի ուզում ես կոմ գա։ Այստեղ որ նստ մեկում գլուխն ավարը մի հատ գրեք մեկնաբանություն է։ Ուզում այնքան նստի, նստի դե, նստի մաման ֆրցնի։ Նստի։ Ես կոմ նա, հեսը։ Խոտոտ են մավոր տեղիցը։ Молодец, им того. Ты насти. Насти. Анька, меня кто-то насасирим. Ага. О, при Арсен, ура, Мария. Мария, не папа, еда хагам. Հիմա ինչ արին, պետք ինքն է կրկնի։ Ահա։ Մոլադեց աղջիկ, ապա։ Պիպիպ։ Պիպիպ, տատան։ Իկ, մոլադեց, պիպիպ։ Պիպիպ, կամաց բալես։ Ուժեղ չան ես, Սերիկ ճան։ Պապան տղաների հետ գնում եմ։ Այդ պապան գնա։